զոհերի մասին դուք չխոսեն մարդիկ, ու մորոք 15 հոգի մեր տղաներից, զինվորներից մոխրացան կացարանում, եւ ուղարկավորությունից երկու առաջ, երբ արդեն հաստատված ամեն ինչ էին, միայն մարմինները դիպերեին, ուղարկավորությունից երկու օր առաջ տղաներից մեկը աչաջրից էր, մեր մյուսը Դիլիջանից, երկու օր առաջ այս մարդը, այս կառավարության ղեկավարը, Ստախոս Վախկոտը, եկել է Իջևան, պարեկների տոնախմբություն արել, տողանց, երեկոյան ժամին էլ գնացել են ուտել, խմելու և հարբելու, մինչդեռ ընդամենը մի քանի կիլոմետր հեռու էր մեր տղայի տունը, մոխրացած, մինչդեռ ընտանիքը այդ պահին ողբերգության մեջ էր, իրենց պատճառով ընդվորում մոխրացած, թող ինձ դրա մասին չխոսեմ, ոչ բարոյականության, ոչ էլ որևէ բան, եւ այդ ժամանակահատվածում էր նաեւ, որ ուրիշ բան ասեմ, երբ Վարդենիսի Ջերմուկի կողմերը Արցախում տեղ ունեցավ 2021 թվականին, 21 թվականի հոկտեմբերն էր կարծում եմ, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին, ընդամենը 40 օր հետո, այդքան էլ չէ, մի ամիս հետո երևի, պաշտպանության նույն նախարարը մեծ խրախճանք էին անում, իրենց քավորեր, սանիկեր, ինչ էր հսկայականի բանում, դալիճներից մեկում, հիշում եք, իր խավոր էր եղել Արցախի, երբ երգիրը գտնում էր պատերազմական վիճակի, այդքան զոհեր, որոնց անունները մինչև մեր չգիտենք էլ, հետևաբար զոհերի մասին թողեց մարդիկ չխոսեն, եւ զգացական, զգայական շատ կետերի մասին չխոսեն, մենք մեր ողջ կյանքի ծառայությունը եղել է մեր փորձությունների, փորձանքների, դժբախտությունների մեջ գտնվող մեր սիրելի ժողովրդի կողքին, այսօր էլ այդպես է, եթե այդպես չլիներ, Կիրանցից, Ոսկեպարից, ամբողջ Տավուշի շրջանից, մեր սիրելի հայրենակիցները այսօր երեք ներկա չէին լինի այդ հանրահավաքին, այնպես որ իրենց եղած չեղածը թող մեր չփորձեն իբր բարոյախրատական դասեր տալ, մենք անում ենք այն ինչին հավատում ենք, ուրիշ բան չենք անում։